Բարձրաց առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Փետրվարի 3-ից 6-ը ծաղկաձորում տեղի կունենա կամուրջ 9-րդ միջազգային տնտեսական համաժողովը։ Համաժողովն իրականացում է Հայաստանի կառավարության աջակցությամբ եւ կրում է հայկական Դավոս խորհրդանշական անունը։ Իմ զրուցակիցը համաժողովի կազմակերպիչներից գործարարների եւ արտոնաբերողների միության նախագահ Արսեն Ղազարյանն է։ Բարձրաց, պարոն Ղազարյան, դուք եք վաղուց մասնակցում այս համաժողովին։ Որ թվականից 8-րդ տարին է կարծեմ անընդհատ 9-րդ համաժողովն է, առաջինը 2004 թվականին է կազմակերպվել, երբ մասնակցում էին ընդամենը 27 կազմակերպություն եւ մենք ունեինք հանդիպումների շատ ցակավ քանակ։ 2004-ից սկսած պարբերաբար ամեն տարի փետրվարին տարվա սկզբին մենք մաստեր միջազգային միջոցառումների կազմակերպման ընկերության հետ էկոնոմիկայի նախարարության համամասնակցությամբ կազմակերպել ենք այս ֆորումները, որպեսզի տարվա սկզբին քննարկենք ընթացիկ տարվա տնտեսական հեռանկարները, խոսենք խնդիրների եւ խնդրումների մասին, փորձենք կլոր ցեղաների շուրջ անկաշկանդ միջավայրում լսել ռեալ տնտեսության մասնակիցներին, ամփոփել կարծիքներ, եզրահանգումներ, որը հնչեցրել եւ հարցրել ենք կառավարության պատկան մարմիններին եւ նախանշել այն հերանեկաները, որ այդ տարի մեզ սպասում է։ Համաժողովը կոչվում է միջազգային տնտեսական, այսինքն դրսից էլ է հյուրերի սպասում։ Այո, պարբերաբար կազմակերպած համաժողովներին մեզ ընկերակցել են թե հարևան երկրները, սահմանային երկրները, Ռուսաստանի Դաշնություն, Վրաստան, Ուկրաինա, Իրանն է պարբերաբար մասնակցել եւ թե հեռավոր երկրներից մենք ունեցել ենք տարբեր տարիներին Ռումինիայից, Բուլղարիայից, Չեխիայից, Հունաստանից մասնակիցներ, այս տարի էլ են սպասվում արտասահմանյան երկրներից մասնակիցներ, դեռևս մասնակիցների հաստատումը եւ ժամանում ընթացքի մեջ է։ Համաժողովի օրը մենք հնչեցնենք, թե ինչ օտարի կրակազմակերպություններ են մասնակցում, եւ մենք վստահաբար միշտ իրոք ասել ենք համաժողովը միջազգային է, քանի որ համաժողովի ընթացքում նաեւ պարբերաբար հարթակներ են ստեղծվել տնտեսական կապերի ստեղծման հարևան երկրների հետ։ Այդ ժամանակին 2007 թվականին Ստավրոպոլի Կրասնոդարի երկրամասի մեծ հոսխումբ եկավ, որի ընթացքում մենք պայմանագրեր կնքեցինք նրանց թե հասարակական կառույցների եւ թե կոնկրետ գործարարների հետ։ Այսինքն սա հանդիպումների կապեր հաստատելու համաժողովը, թե գաղափարների արծարծման հարթակ։ Գիտեք, ժամանակին մեր վարչապետ Տիգրան Սարգսյանը, երբ Կենտրոնական բանկի նախագահն էր, միտք հնչեցրեց, որ սա հայկական Դավոսն է։ Եվ մենք մի քիչ համարձակ չի, ինչու՞։ Համարձակ ինչու՞ չէ, հայկական իրականության համար, Կովկասյան տարածքի շրջանի համար սա մեր Դավոսն է, որտեղ շատ նման է թե ժամանակա հատվածով Դավոսից հետո ենք միշտ անում, եւ թե իր հարթակի ոճով մի քանի օր շարունակ գործարանները հավաքվում են թե պլենար նիստերի, թե կլոր սեղաների, եւ թե ամբողջ օրվա ընթացքում շփվում են եւ կարողանում են այդ անկաշկանդ մթնոլորտում ավելի հստակ հնչեցնել իրենց տեսակետները, տեսական քաղաքականության վերաբերյալ մոտեցումները, վարչարարության ոլորտում կուտակված խնդիրներ։ Ինչու՞ չէ նաեւ հաճախ սա էական նպաստ ունի ներքին կոոպերացիայի զարգացմանը, երբ շուկայի մասնակիցները, նույնիսկ մրցակիցները իրար հետ շփվելով մեր չքնախ ծաղկաձորում, մեր ազգային Դավոսում կարողանում են թե իրար լսել, թե քննադատել եւ թե իրար լրացնելու խոսք հնչեցնել։ Սա է ցուցանիշը, որ գործարարները արդ երկրի թե Հայաստանի ցանկություն ունեն գալ եւ այս ֆորումին մասնակցելու։ Բնական է ակնկալել ֆորումից եւ ընդհանրապես միջազգային ֆորումներից արմատական լուծումներ, հեղափոխական հեղաշրջում իրականացնող քաղաքական ռազմավարության մշակում սա մանկամտություն է։ Բայց եթե շուկան պահանջվածություն ունի, նա նշանակում է դու ճիշտ ուղի վրա ես, հարթական տրված է ճիշտ եւ շարունակելու ես գոյատևել։ Սա իմ համար միակ ցուցանիշն է։ Իսկ ինչու Շվեցարիա չենք գնում մենք վերջի տարիներին։ Նու դա արդեն պետք է պետության մասնակիցներին ասենք, որտեղ առաջի հերթին Շվեցարիա հրավիրում են կառավարության ներկայացուցիչների, նախագաների, խոշոր բիզնեսի ներկայացուցիչ։ Շատերը չեն մասնակցել այս տարի իդեպ։ Ոչ մի ազգ չեն մասնակցել, ոչ մի արտիկը սա կախված է, կապված է ուղղակի օրեն համաշխարհային տեսական իրավիճակից։ Ճիշտ է, ճգնաժամի 8-9 թվականների փուլը հաղթահարվեց, բայց Եվրոշուկայի անկայունությունը, ընդհանրապես Եվրո համայնքի որպես միասնական տնտեսական քաղաքականություն իրականացնող կառույցի ապագան, Եվրոյի ապագան,
խոշոր երկրների, դոնոր երկրների եւ Եվրոհամայնքի փոքր երկրների իրավիճակը, ճգնաժամի հերթական փուլի վտանգը շատ շատերին բերեց նրան, որ նրանք չեն մասնակցում։ Բայց սա բնական վիճակ է, այս տարի չեն մասնակցի, հաջորդ տարի ցանկություն կունեն կմասնակցեն։ Եթե պետք է Հայաստանը մասնակցի զուտ ստատիստիկ արկավիճակով, լսի ինչ են ասում, այսօրվա կոմունիկատիվ կապը այնքան հզոր է, որ առանց գնալ մասնակցելու դու այդ դաշտի մեջ ես։ Եթե ասելիք ունես, եթե այդ խաղի մեջ դու դերակատարում ունես, դա ուրիշ բան է, գնա եւ մասնակցի։ Այս տարի 9-րդ համաժողովի մեխը առանցքայինը ինչն է լինելու, պարոն Ուզի։ Ու մենք ունենք կարգախոս, որը համաժողովի պլենարնիստի հենց հիմնական թեման է, կոչվում է նոր իրականություն, նոր մտածելակերպ։ Նպատակական չի ընտրվել կազմակերպիչների կողմից, քանի որ մենք գտնում ենք, որ Հայաստանի տնտեսությունը մտել է բավական նոր իրավիճակի մեջ։ Ճգնաժամը հաղթահարելով, իրական վերագնահատելով մեր ուժեղ և թույլ կողմերը, կատարելով դիվերսիֆիկացիա, դիվերսիֆիկացիայի գոնե փորձ տնտեսության մեջ, վերջապես հասկանալով, որ տնտեսական զարգացման հիմքը արտահանման քաղաքականությունն է, ռազմավարությունը այդ տարի հրճակվեց, մենք այսպեսի կարգախոս ենք, նոր իրականության մեջ ենք մտել և պահանջում ենք նոր տնտեսական մտածելակերպ։ Սա է մեր 15 կլոր սեղաններից բացի հիմնական թեման, որը պլենարնիստում Հանրապետության վարչապետը պետք է բացի և ամփոփ իր, ոչ թե ամփոփ, այլ իր ծրագրային ելույթով հանդես գա։ Եվրոպայում, պարոն Ղազարյան, տնտեսական ռեցեսիայի նոր ալիք են սպասում, այդ մասին վկայեց նաև շվեցարական Դավոս, այդ մասին են խոսում վերջին վերլուծությունները և կանխատեսումները։ Մենք պիտի պաշտպանվենք այդ կողմից եկող ալիքից։ Միանշանակ։ Եթե պիտի պաշտպանվենք, ապա ինչպես։ Միանշանակ, մենք պետք է արդեն իսկ թրծված լինելով, կրակի մեջով անցնելով ճգնաժամի ընթացքում, մշակելով բավական լուրջ մեխանիզմներ պետություն մասնավոր հատված համագործակցության, պետության վերջապես մասնակցությունն ու աջակցություն տեսական խնդիրների լուծմանը բոլոր այն գործիքների տեսքով, որ ժամանակին կիրառվեց, այս ամենը ունենալով հանդերձ, մենք պետք է պատրաստ լինենք, որ հերթական նեգատիվ ալիքի առկայության դեպքում, դա հիմա չասենք, թե ճգնաժամը հստակ նույն ձևով է լինելու, այլ ոլորտից է գալու, եթե առաջինը ֆինանսավարկային համակարգներ, բանկերներ, սա այստեղ կարող է ուրիշ ոլորտից գալ, անբարենպաստ պայման, որը մեր ծրագրային վրա կազմում, մենք պետք է պատրաստ լինենք, եւ դրա պատրաստ լինելու առաջին գրավականը դա հստակ ռազմավարություն ունենալու։ Այսինքն կոնկրետ որ ուղություններից ենք մենք, եթե հարվածի սպասում ենք, որ ուղություններից ենք սպասում։ Ու առաջին հերթին մեզ կարող է էապես վնասել դա այն շուկաները, որտեղ մեր արտահանումը հաջողությամբ իրականացվում, եւ մենք պլանավորում ենք, որ արտահանման խթանման ռազմավարության պատճուկաներում հաջողություն կունենանք, այդ շուկաներում, եթե գնողանակություն ընկնում է, ուղղակի սա հարված է ազդում մեր արտահանման։ Սա մեկ։ Երկրորդ, շուկաները, որտեղ մեր արտագնահաշվը ռեալ գործոն է եւ այնտեղից եկող անհատական տրանսֆերները մեր արդեն հայկական սպառողական շուկաների համար մեծ կռվան են, Ռուսաստանի Դաշնություն, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, այդ շուկաներում եթե ճգնաժամային պրոցեսներ են գնում, ապա այնտեղից խոսքերը քչանում են, որ Եվրոգոտու ճգնաժամը կփոխանցվի Ռուսաստան, Ռուսաստանից առաջ։ Դժվար է ասել, գիտեք, մասնագետները բանավիճում են այս կոբիկ ռուբիկների խնդիրը լուծումը բավական բարդ է, տեսական դրույթները հետո չեն իրականացվում։ Եվրոգոտու ճգնաժամը ինչի կբերի, իրենք եվրոպացիները չգիտեն։ Անգելա Մերկելի ծրագրային ելույթը նույն Դավոսում շատերի կողմից միանշանակ չընդունվեց, հստակ ռազմավարություն, կոշտ պետական բյուջետային քաղաքականություն, որպեսզի դուրս գան վիճակից։ Բայց մենք այդքան մեծ շուկա չենք, որ ուղղակի ազդեցություն ունենք։ Եթե մենք ճիշտ ենք վարում մեր տնտեսության կառավարումը, եթե մենք մեր ռազմավարությունը հստակ ենք դնում, որ ճյուղերի վրա պետք է աջակցման ծրագրեր անենք, եւ անբարենպաստ պայմաններում ինչպես ֆինանսական ռեսուրսներով կամ պետական քաղաքականությամբ ազդենք, ինձ թվում է մենք ավելի Պարոն Ղազարյան, էապես քիչ կազդվենք, քան մյուս էապես ազդող շուկաները։ Կօգնեք հասկանալ այն մասնագետներին, ովքեր ասում են, որ եվրոպական ճգնաժամը կարող է օգտակար լինել։ Գիտեք, տեսաբաների հետ չի կարելի բանավեճել ապագայում ինչ կլինի, իսկ եթե լիներ բանաձևով։ Ինքը տնտեսությունը շատ պրակտիկ և շատ ճկուն մարմին է, շատ յուրագրգիր մարմին է։
Իրոք, եթե դու խելացի քաղաքականություն ես վարում, ուրիշների թուրությունից կարող ես ձեռք ունենալ առավելություններ եւ օգտվել այդ պահից։ Բայց իմ կարծիքով եվրոգոտու հետ կապված process-ները դեռևս շատ հզոր վերլուծական կենտրոնների համար, մարկավորում տրվող կենտրոնների համար դեռևս առեցված է։ Ես լրիվ համամիտ եմ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզի այն խոսքին, որ մենք հարգում ենք Standard Poor's, մյուս Lehman Brothers եւ այլ կազմակերպությունների տված գնահատականը, բայց մենք ավելի լավ գիտենք մեր խնդիրները, ոնց ենք հաղթահարելու ճանապարհները։ Մեր խնդիրը, գալով հայաստանյան խնդիրներին, տեղական արտադրությունը խթանելն է։ Մենք դա հասկացել ենք արդեն որ երրորդ տարին է, որոշում ենք այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Ինչու սա էլ մեր ցանկացած արագությամբ չի շարժվում դերից։ Նախ ասեմ, որ ցանկացած արագությամբ ամենակարևորը, որ 2011-ին մենք վերջապես ունեցանք մեր հստակ մշակված քաղաքականությունը արտահանման խթանում ըստ ճյուղերի։ Երեք առաջնային ճյուղերը ընտրված են, եւս 8-ը մշակման փուլում են եւ պետք է մինչեւ փետրվարի մեջ մարտ նրանց գիտական հիմնավոր ապարատով մշակված հայեցակարգը դրվի սեղանին։ Ակնհայտ է, որ 2010-11 թվականներին տեղական արտադրության նկատմամբ կավարվող քաղաքականության արդյունքով մոտ 30-ից ավել նոր ձեռնարկություններ կամ լիովին վերազինված ձեռնարկություններ ունեցան, որոնք դեպի արտահանում են տանում, բայց նրանց գործունեությունը արտաքին շուկաներում վարկյանի արագությամբ չի լինում։ Այդ շուկաներում տեղ զբաղեցնել, պայմանագրեր կնքել, էքսպերիմենտալ առաքումներ անել, հետո նոր ծավալային պայմանագրեր ժամանակ է պահանջում։ Ես պիտի ասեմ, ուղղակի մենք ուշացել ենք մեր այս քաղաքականության մշակվեր 6-7 տարի առաջ եւ հստակ դրվեր։ Մենք այսօր ավելի մեծ արդյունք ունենանք, քան ունենք, բայց կարևորը, որ տեղական արտադրության խթանումը որպես արտահանման ուղղվածություն, որպես ներկրումը փոխարինող այս գիտակցումը կա, մշակված մոտեցումը կա, մեսիջները կա բիզնեսին։ Ցավոք, սա ուղղակի մեր գործարանները հաճախ փոշիացնում են իրենց ներդրումները։ Սա էլ կա։ Ակնհայտ տեսնելով այն ձեռնարկությունների օրինակը, որոնք աշխատում են հաջողությամբ, նույնիսկ կրկնում են եւ առաջանում է շուկայում գերխի թագեցվածություն։ Սա էլ կա։ Մի պահ բերեք, մի քիչ խորքային պատկերացնենք խնդիրը։ Ինչու, զուտ քաղաքացու աչքերով եմ ես դիտարկում, ինչու ներմուծվող ապրանքը երբեմն տեղում արտադրված ապրանքից էժան է լինում շուկայում։ Ասեմ ինչու։ Ներմուծվող ապրանքը, եթե պատկերացնում ենք, թե ներկրող ինչ ծախսերի մեջ են գտնվում, վերցնենք ամենա այսօր զարգացող շուկան եւ մեր ներկրումների մեջ էլ գնալով ծավալը այդ շուկայից մեծանում է Չինաստանը։ Ինչու ապրանքատեսակներ կան, որոնք երբեք մրցունակությամբ մենք չինականից ներկրված ապրանքի հետ չենք մրցի։ Մի քանի պայման են, առաջինը, այսինքն Չինաստանից ներկրելը կլինի շահավետ, որոշ ապրանքատեսակների հումքերի առումով կլինի շահավետ, որովհետեւ ձեռնարկությունները նրանց ծավալներով աշխատող տասնապատիկ ավելի մեծ հզորություններ ունեն, իսկ մեծ հզորությամբ աշխատող ձեռնարկության ինքնարժեքն է փոքր։ Այսօր այն կրվանը, որ մենք տարիներ առաջ ունենք, ասում ենք, մենք ունենք էժան աշխատուժ, դրանից ունենք իմ գնահատականով դա սխալ մոտեցում է, էժան աշխատուժը չպետք է դառնա կրվան, որտեղ այսօր եկավ ասա, որ չունենք էժան աշխատուժ։ Չինական տնտեսությունը հենց դրա վրա է։ Չինական տնտեսությունը դրա վրա է հիմված, սա երկրորդ հանգամանքն է։ Երրորդը, չինական պետությունը որպես հզոր պետություն դոտացիա է ենթարկում իր արտահանումը, ծախսերի զգալի մաս վերցնում է վրա, սկսած ճանապարհ ծախսերի, եւ արդյունքում 1 միավորի արժեքը հասնում է այստեղ, եւ մենք ունենում ենք մրցունակության իմաստով անզոր վիճակ, բայց դա չի վերաբերվում բոլոր ապրանքատեսակներին։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, եթե մենք կարողանում ենք մեր ռազմավարությունը մաքսային քաղաքականության մեջ եւս մեկ աշճանով բարեփոխել, հստակեցնել, արդեն ստվերային ճանապարհով ներկրված ապրանքը, որ ինքնարժեք հակամայից հարկերից ավելի նվազ է, չէ՞, մեր հետ չի կարող մրցել։ Դրա համար երկու ճանապարհ կա՝ տեղական արտադրության մրցունակության բարձրացում, որը պետք է ինքնարժեքը պահի մրցունակ վիճակում, եւ երկրորդը՝ խիստ
քաղաքականություն, խիստ վարչարարություն մաքսային սահմանի վրա, որ հնարավորինս կարողանանք դեմ դառնալ արտոնյալ վիճակով շուկա մտնող ապրանքների հոսքերի վրա։ Այսինքն դուք գտնում եք, որ դեռևս ներկրողը արտադրողի նկատմամբ արտոնություններ է պահպանում։ Ոչ միշտ, բայց ունենք ոլորտներ, ճյուղեր, որ կա այդ վիճակը։ Այստեղ միացանցյալ հարցեր։ Երբեմն ուղղակի ամոթ է, որ մենք կան որոշ ապրանքատեսակներ, երբ Հայաստանում ներքին սպառման համար ընդամենը չեն կարտադրում, այլ ներկրում ենք դա։ Սա ում խնդիրն է։ Սա առաջի հերթին գործարարության խնդիրն է։ Մենք մեր կարծրակերպերը պետք է փոխենք։ Մենք պետք է ավելի վստահանանք, որ երբեմնի հզոր թեթև արտոնաբերություն, հա, կոշիկի տրիկոտաժ արտադրություն ունեցող մեքենաշինություն, ռադիոտեխնիկա եւ այլ ունեցող երկիրը այսօր ի վիճակի է ինքը իրեն մարտահրավերել տալ եւ սեգմենտներ վերցնել իր վրա։ Ներկրել, վերել, ինքը ջուրին գործ չէ, բայց այնուհանդերձ արտադրության կազմակերպությունից կազմակերպելուց բարդ է։ Եվ երկրորդը, եթե մենք ուզում ենք մրցել եւ վերջին հաշվը ոտի կանգնացնել իրական իմաստով տեղական արտադրությունը, մենք էլ պետք է մեր շահութաբերության մասին նոր աշկերտով նայենք։ Դիտարկենք նոր աչքերով։ Այս զսպել ախորժակ։ Այո, միանշանակ զսպել։ Այսօր ես մի ժամ առաջ զրույցում եմ մի քանի արտահանող ձեռնարկությունների հետ եւ հստակ մի բան ասացին։ Մենք արտահանող շուկաներում Ձեր ասած շահութաբերությունը 5% է։ Միջին ինչի ասի ագրված, ուրիշ ասեք։ Այո։ 5% շահութաբերությամբ ենք մենք Ռուսաստանի Դաշնություն կամ Միացյալ Նահանգներ ապրանքանում վաճառում։ Հայաստանում մենք 20%-ից պակաս չենք դնի, որ կարողանանք գոյատևել։ Որտեղ այնտեղ իրենք մրցելու են տեղի հզորների հետ։ Այստեղ այդ հզորները չկան, դեռևս մենք շահութաբերությունը բարձր ենք ակնկալում։ Եթե ամփոփենք մեր խոսքը, մեր գերխնդիրը այսօր վերադառնալ տնտեսության ներսը նայել, ինչ ունենք։ Եվ դա պիտի արվի։ Եվ այս համաժողովը այդ խնդիրը պիտի կարծես տել։ Համաժողովի 3 կլոր սեղաններ 15-ից ուղղակի նվիրված են դրան։ Կարող ասեմ։ Եվ վերջինը, քաղաքական փուլերը Հայաստանի կյանքում որոշակի դեր են կատարում, սոցիալական, հոգեբանական, տնտեսական նաև։ Այն ծրագրերը, որոնք ուսակցությունները ներկայացնում են տնտեսական մասով, դա հետաշկրում է մասնագետին, գործարարին։ Սովորաբար դուք նայում եք դրանք, տեսնում եք դրանց մեջ ռացիոնալ որևէ բան, որոնք հավանական է, որ կկիրառվեն մեր երկրում։ Թե դրանք ընդհանրը քաղաքական տեքստեր են, որոնք իրենց ժամանակը ունեն միայն քաղաքական փուլում։ Տնտեսական քաղաքականության, տնտեսական մարտավարության հարցերով զբաղվող թե մասնագետները, թե գործարարները բնական է այդ կուսակցությունների քաղաքական ծրագրերը ուսումնասիրում են։ Բայց մենք լավ մի բան հասկանում ենք, որ նախընտրական էտապում հնչեցված քաղաքական ծրագրերը նրանց իրականացնելու հնարավորությունը քաղաքական կապտուն ցանկությունը հետագայում լրիվ այլ բաներ են։ Մենք այսօր տեսնում ենք, որ պետությունը վերջին 3-4 տարիներում բավական համարձակ եւ հստակ այդ բարեփոխումների քաղաքականությունը եւ ինչպես ասում են, կա երեսով դեպի ներքին արտադրողը, տեղական արտադրողը շուրգալը արել է եւ մենք դա մեր գործնեության մեջ հստակ տեսնում ենք։ Եթե այլ քաղաքական ուժեր կուսակցությունները ավելի ռացիոնալ բան կառաջարկեն, ինձ թվում է նույնիսկ այսօր կան վաղվա պետական ծառայողները դա աճուկով կընդունեն, բայց եթե դրանք միայն ցանկություններ չեն կամ իրականությունից կտրված ուտոպիաներ չեն, իրականության վրա ազդող հստակ մեխանիզմներ են։ Շնորհակալություն։ Այսքանը, այսպես են հարցազրույցը, իմ զրուցակիցը գործարարների և արդյունաբերողների միության նախագահ Արսեն Ղազարյան։ Հաջողություն։